Ինչպե՞ս եք վերաբերվում Նիկոլ Փաշինյանի եկեղեցու և հոգևորականների վրա հարձակումներին։ Հոգևորականների վրա կհարձակվեն, չէ՞ որ աստվածային մարդիկ են դրանք, որ Աստծուն հավատում ես, ոնց կարաս հոգևորականի վրա դու հարձակում գործես։ Խեղկատակ իրավունք չունի եկեղեցու անուն տալ։ Ես պաշտում եմ եկեղեցիների, մեր խաչքարերին, պաշտում եմ, սիրում եմ։ Շատ սխալ։ Ինքն այդքան չկա, որ իրենց նեղություն կու տա։ Շատ վատ։ Եկեղեցուն մարդ իրավունք չունի դիպչի։ Դա մեր սուրբն է, մեր ամեն ինչն է։ Եկեղեցին ունի իր դերը, պետությունը իր դերը ու պետք է ամեն ինչ կատարի օրենքի սահմանում, բայց այն, որ պետք է հոգևորականությունը իր դերը կատարի ու ավելի շատ բարոյապես կարողանա մեր ազգին առաջ մղել, քանի որ մեր ազգը բարոյապես շատ մեծ անկում է ապրել ու ուղղակի մեծ խնդիրներ կան։